ազգային ժողովի ներկայացնող նախագահ, հարգելի պատգամավորներ, ելույթը, որով ես պետք է հանդես գամ ձեր առջև, հետևյալ կառուցվածք ունի։ Նախ ընդհանուր կարգով կներկայացնեմ Սահմանադրական դատարանի դերն ու նշանակությունը Հանկարծ Հայաստանի նորագույն պատմության իրավական և պետական համակարգի զարգացման գործում։ Այնուհետև ձեր դատին կանձնեմ Սահմանադրական արդարադատության զարգացման հերանակարների այդ ոլորտում առկա հիմնախնդիրների և դրանց լուծման վերաբերյալ իմ տեսլականը։ Ինչպես գիտենք, այսօր աշխարհի գրեթե 164 երկրներ իրականացնում են նորմատիվ ակտերի դատական սահմանադրական վերահսկողություն։ Դրանցից 74-ում գործում է մասնագիտացված կամ եվրոպական ինստիտուցիոնալ դատական համակարգ, 48-ում սահմանադրական վերահսկողության ամերիկյան մոդելը, իսկ 30-ում այդ երկու մոդելների հիման վրա ձևավորված խառը ձևը։ Կարող ենք երկար խոսել այս երկու համակարգերի առավելությունների և թերությունների մասին, բայց փաստ է, որ Հայաստանի Հանրապետությունն ընտրել է սահմանադրական վերահսկողության հենց եվրոպական կամ մասնագիտացված մոդելը։ Ընդ որում, այս պահին արդեն կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում գործում է սահմանադրական վերահսկողության գոյություն ունեցող համեմատաբար ունկների պաշտպանության սահմանադրական վերահսկողությունը։ Սակայն մինչ այդ մոդելին բնորոշ գործառույթները ստանձնելը, Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը պետք է անցներ զարգացման բավական հետաքրքիր և հագեցած ուղի։ Հայաստանի Հանրապետության իրավական, ինչպես նաև պետական իշխանության մարմինների համակարգում սահմանադրական դատարանի դերի ու նշանակության մասին բազմաթիվ հրապարակումներ ու քննարկումներ են եղել, թե իրավական և թե քաղաքական բնույթի։ Ուստի այս ելույթի շրջանակներում ձեռնպահ կմնամ դրանց մասին խոսելուց։ Պարզապես նշեմ, որ այսօր իրավաբան պրակտիկ և գիտական գործունեությամբ գիտական գործունեությունը հնարավոր չէ պատկերացնել առանց սահմանադրական դատարանի որոշումների կիրառման։ Սահմանադրական դատարանի առանձին որոշումներ գիտական հոդվածների և վերլուծությունների համար ինքնուրույն նյութ են հանդիսացել։ Սահմանադրական դատարանի որոշումները կամ դրանցում տեղ գտած իրավական դիրքորոշումները մեկ անգամ չէ, որ առիթ են հանդիսացել օրենսդրական նախաձեռնությունների և օրենսդրական ընդհուպ միջև նոր դատական մարմինների ստեղծման և պետության իրավական քաղաքականության համակարգային փոփոխությունների համար։ Այդպիսի օրինակները բազմաթիվ են, որպես առավել բնորոշներից հիշատակեմ օրինակ Սահմանադրական դատարանի 780 և 873 որոշումները, որոնցում բացահայտված խնդիրներն ու արտահայտված իրավական դիրքորոշումները խթան և հիմք հանդիսացան դատական համակարգում մասնակի ինստիտուցիոնալ բարեփոխումների, մասնավորապես Հայաստանի Հանրապետության վարչական վերակնիչ դատարան ստեղծելու համար։ Կամ Սահմանադրական դատարանի 710 որոշումը, որով Սահմանադրական դատարանը Սահմանադրությանը հակասող և անվավեր ճանաչեց Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի այն դրույթները, որոնք դատաքննության որևէ փուլում դատական տարբեր ատյանների դատարանների կողմից քրեական գործը լրացուցիչ նախաքննության ուղարկելու իրավունք էին նախատեսում։ Այս որոշմամբ նախաքննության մարմինը ըստ էության զրկվեց, ինչպես են Սահմանադրական դատարանն էր նկատել, ձախողված մեղադրանքը վերակենդանացնելու հնարավորությունից։ Հիշատակման է արժանի նաև 765 որոշումը, որով վերացվեց արդյունավետ դատական պաշտպանության իրավունքի իրացմանը խոչընդոտող այնպիսի երևույթ, ինչպիսին էր միայն հավատարմագրված փաստաբանների միջոցով վճռաբեկ բողոք բերելու մենաշնորը։ Այս շարքը կարելի է դեռ երկար շարունակել, հիշել նոր հանգամանքների վերաբերյալ 751, 754 կամ 767 որոշումը, ոչ նյութական վնասի վերաբերյալ 997 որոշումը, պետական և ծարավական գաղտնիքի մասին 1010 որոշումը, վերջերս կայացված 1395 որոշումը, որով անձի դատական պաշտպանության իրավունքի արդյունավետ պաշտպանությունը երաշխավորելու անհրաժեշտությունից ելնելով, ընդլայնվեց կոլեգիալ կարգով վարչական դատարանում քննության ենթակա ընտրական վեճերի շրջանակը, մասնավորապես որպես այդպիսին դրա մեջ ներառելով այդ թվում գրանցամատյանների առնչությամբ ծագող ընտրական վեճերը։ Նշեմ ուղղակի, որ հենց այս և բազմաթիվ այլ որոշումների վերլուծությունն է, որ մեզ հնարավորություն է ձեռում վերհանել իմ կարծիքով այն խնդիրները, որ առկա են Հայաստանի Հանրապետության սահմանադրական վերահսկողության համակարգում և ներկայացնել անձնական տեսակետս այդ ոլորտի զարգացման հեռանկարների վերաբերյալ։ Նախ ունենք հիմնավորապես փոփոխված սահմանադրություն, դա փաստ է, և դրա տեղայնացման ու մեկնաբանման հետ կապված սահմանադրական դատարանն առելի աշխատանք ունի կատարելու։ Մասնավորապես փոփոխվել է կառավարման ձևը, ներմուծվել են նոր ինստիտուցիոնալ մարմիններ, ինչը հանգեցրել է մինչ այդ մեզ ծանոթ գործառույթ ինստիտուտ լիազորություններ հարաբերակցության որոշակի փոփոխության։ Այս նոր իրավական իրողության պայմաններում և դրանց շրջանակներում սահմանադրական դատարանի լրջագույն առաքելություն է վերապահված իշխանության յուրաքանչյուր թևի գործառնական,
հակակշռող եւ զսպող լիազորությունների շրջանակների ճշգրտման ու ներդաշնակեցման գործում։ Բացի դա, համանարության մեջ տեղ են գտել նաեւ մարդու հիմնարար մի շարք այնպիսի իրավունքներ, որոնք մինչ այդ համանարության մակարդակով ամրագրված չեն եղել եւ համանարական դատարան նոր դինում ներկայացնելու մեծ ներուժ են պարունակում։ Օրինակ՝ պատշաճ վարչարարության իրավունքը, վնասի հատուցման իրավունքը եւ այլն։ Փոփոխվել է համանարական դատարանի կազմավորման եղանակը, մասնավորապես այս պահին այս դահլիճում ընթացող քննարկումը դրա դրսևորումներից մեկն է։ Եվ այդ փոփոխություններն իրենց հերթին ոչ միայն որոշակի թարմություն են մտցնելու նրա աշխատանքում, այլ համանարությամբ համանարական դատանի վերապահված գործառույթներն առավել արդյունավետ իրացնելու լրացուցիչ երաշխիք են հանդիսանալու։ Համանարական դատարանի զարգացման հեռանկարային ծրագրերից կարծում եմ ապագայում կարելի է քննարկել համանարական առանձին դրույթների վերաբերյալ խորհրդատվական բնույթի եզրակացություններ ստանալու համար համանարական դատարան դիմելու հնարավորությունը։ Այնպես, ինչպես օրինակ մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների վերաբերյալ Եվրոպական կոնվենցիայի 16-րդ արձանագրությամբ նախատեսված, ըստ որի մասնակից պետությունների բարձրագույն դատարաններն ու տրիբունալները կարող են դիմել դատարան կոնվենցիայով կամ դրանից արձանագրություններով սահմանված իրավունքների եւ ազատությունների մեկնաբանման կամ կիրառման սկզբունքային հարցերի վերաբերյալ խորհրդատվական կարծիքների տրամադրման համար։ Նույն անալոգիայով համանդրական դատարանի խորհրդատվական բնույթի եզրակացություն ստանալու իրավասությամբ օրինակ կարելի է ուշտել վճռաբեկ դատարանին կամ իշխանության որևէ այլ բարձրագույն մարմնին կամ մարմիններին։ Իրականում սա իր կիրառման փորձն ունի նաև միջազգային այլ դատարաններում։ Մասնավորապես այնպիսի հեղինակավոր դատարանում, ինչպիսին է միավորված ազգերի կազմակերպության միջազգային դատարանը, որին խորհրդատվական եզրակացություններ ստանալու համար կարող են դիմել միավորված ազգերի կազմակերպության համակարգի մեջ մտնող միջազգային կազմակերպությունները։ Իհարկե խորհրդատվական բնույթի եզրակացությունները պարտադիր բնույթի չեն, սակայն հենց դրանով էլ որքան էլ պարադոքսալ լինի, ավելի ընդգրկուն են դարձնում իրավունքի հեղինակավոր մեկնաբանության դատարանի կարևորագույն գործառույթը։ Սա մի տեսակ կոմպրոմիսային լուծում է այն դեպքերի համար, երբ մի կողմից առկա է լուծում պահանջով իրավական խնդիր, սակայն մյուս կողմից չկա համապատասխան հիմքը դատական գործ հարուցելու համար, կամ շահագրգիր սուբյեկտը չի ցանկանում իրեն կաշկանդել դատարանի պարտադիր ակտով։ Այլ կերպ ասած, այն դեպքում, երբ դատական գործ հարուցելու եւ իրավունքի մեկնաբանման կամ կիրառման հետ կապված վեճ նստեյության լուծելու վերաբերյալ դատավարական ավանդական մեխանիզմները ինչ-ինչ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով չեն կարող գործակցվել, ապա գործածության մեջ է դրվում այլ ընտրանքային խորհրդատվական եզրակացություն ենթադրող մեխանիզմը, որի շրջանակներում իրավունքի նորմի վերաբերյալ տրված մեկնաբանությունը, որքան էլ իր բնույթով ոչ պարտադիր լինի, այդուհանդերձ հանդիսանալով հեղինակավոր դատական մարմնի դիրքորոշում, իրավակիրար ոլորտում լուրջ հետևանքների է հանգեցնելու։ Ամեն դեպքում իրավակիրար պրակտիկայում դատարանի դիրքորոշումից տարբերվող ցանկացած այլ դիրքորոշում լեգիտիմության լուրջ պակաս է ունենալու։ Համանրդրական արդարդացության ոլորտում իմ կողմից առանձնացված մյուս խնդիրը, որ կուզեի այս ելույթի շրջանակում բարձրացնել, առնչվում է իրավակիրական պրակտիկային, որպես նորմի համանրդրականության գնահատման չափանիշի։ Ինչպես գիտենք, համանրդրական դատանի մասին համանրդրական օրենքի 63-րդ հոդվածի առաջին մասի համաձայն իրավական ակտի համանրդրականությունը որոշելիս համանրդրական դատանը գնահատում է ինչպես այդ ակտը, այնպես էլ ձևավորված իրավակիրական պրակտիկան։ Միևնույն ժամանակ նույն օրենքը չի բացահայտում այն հարցը, թե որ մարմնի կամ մարմինների իրավակիրական պրակտիկան պետք է գնահատվի որպես այդ պրակտիկայի ապացույց նույն դրույթի իմաստով։ Դրա փոխարեն, ինչպես ցույց է տալիս համապատասխան փորձի ուսումնասիրությունը, որպես իրավակիրական պրակտիկայի առկայության ապացույց է դիտարկում միայն վճռաբեկ դատարանի գործնեայության արդյունքներով ձևավորված իրավակիրական պրակտիկա։ Միջդեռ կարծում եմ, որ իրավակիրական պրակտիկան պարզելու համար պետք է ընդլայնել որոնման շրջանակը ու դրա մեջ ընդգրկել նաև վարչական մարմիններում ու այլ դատական ատյաներում առկա պրակտիկա։ Քանի որ հակասահմանադրական իրավակիրական պրակտիկան կարող է արկա լինել, սակայն վճռաբեկ դատարանի գործնեայության մեջ արտացոլված չլինել։ Խնդիրն ավելի բնորոշ է դառնում եւ բարթանում, երբ համանրդրական դատարան իրավական ակտի համանրդրականության հարցը պարզում է ոչ թե անատական դիմումի, այսինքն ոչ թե կոնկրետ վերահսկողության շրջանակներում համանրդրական, այլ վերացական, երբ
Օրինակ, մարդու իրավունքների պաշտպանի կամ ազգային ժողովի падգամավորների կամ Հայաստանի Հանրապետության նախագահի դիմումի հիման վրա, որոնք որպես դրույթի հակասահմանադրականության հիմք վկայակոչում են նաև վարչական մարմինների կամ առաջին ու վերակնիչ դատաների կողմից ձևավորած իրավակիրառական պրակտիկան, որպեսի պրակտիկայի վերաբերյալ առհասարակ կարող է վճռաբեկ դատարանի որոշում չլինել այն պարզ պատճառով, որ նման խնդիր բովանդակող բողոք կամ գործ վճռաբեկ դատարանում մինչ այդ երբեք եղած կամ քննված չլինի։ Նման պարագայում մենք մի կողմից կունենանք հակասահմանադրական իրավակիրառական պրակտիկայի դրսևորման դեպքեր վարչական մարմիններում կամ առաջին ու վերակնիչ դատաներում, մյուս կողմից այդ պրակտիկան չդիտարկվի որպես նորմի սահմանադրականության գնահատման չափանիշ։ Այս իրավիճակում գնահատման ենթական նորմի բովանդակությունը, ավելի ճիշտ պրակտիկայում դրա ընկալման ոչ բոլոր եզրերը սահմանադրական դատանի գնահատման առարկա կհանդիսանան, ինչն էլ իր հետին կբերի նորմի սահմանադրականության ոչ համապարփակ գնահատման։ Հարգելի պատգամավորներ, իհարկե սահմանադրական արդարադատության և սահմանադրական դատանի մասին կարելի շատ երկար խոսել, այդ ոլորտում առկա խնդիրների ու դրանց զարգացման հեռանկարների մասին ծավալուն քննարկումներ իրականացնել, սակայն թույլ տվեք արդեն ասացով եզրափակել ելույթիս հիմնական մասը և համառոտ ներկայացնել սահմանադրական դատանի պաշտոնին առաջադրվելու վերաբերյալ իմ մոտիվացիան։ Արդեն ներկայացվեց, որ 1996 թվականից մինչև 2013 թվականն աշխատել եմ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանում, որտեղ անցել եմ պաշտոնավարման համապատասխան աստիճաններով, առաջին կարգի մասնագետից մինչև իրավախորդ հատվական ծառայության ղեկավարը։ Այդ պաշտոնից էլ 2013 թվականին նշանակվել եմ Հայաստանի Հանրապետության վարչական դատանի դատավոր։ Սահմանադրական դատարանում և վարչական դատարանում իմ աշխատած տարիներին ձեռքբերված ընդհանուր փորձի սինթեզը կարծում եմ թույլ է տալիս արդեն բավարար մասնագիտական պաշարով փորձել հավակնել այս սահմանադրական դատարանի այս բարձր և պատասխանատու պաշտոնին։ Բացի դա, ինչպես կրկին նշվեց, իմ ակադեմիական հետաքրքրությունների ոլորտը միջազգային իրավունքն է։ 2006 թվականից մինչև օրս ես միջազգային հանրային իրավունք եմ դասավանդում Հայաստանի Հանրապետության Սլավոնական համալսարանի իրավաբանական ֆակուլտետում։ Տեղյակ եք նաև, որ սահմանադրական դատարանի գործունեության մի զգալի հատված ուղղակի կամ անուղղակի կերպով ենթադրում է միջազգային իրավունքի կիրառում։ Սահմանադրական դատարանի նախկին դատավոր պարոն Վլադիմիր Հովանեսյանը, որի լիազորությունների դադարելուց հետո առաջացած թափուր տեղի համար առաջադրվել է իմ թեկնածությունը, նույնպես միջազգային իրավունքի մասնագետ էր, և իրավունքի այդ ճյուղի ներկայությունը սահմանադրական դատարանում ապահովում էր նա, և միայն նա էր այդ ժամանակ հանդիսանում մասնագետը միջազգային իրավունքի ոլորտի։ Վերջինիս լիազորությունների դատարանում սահմանադրական դատարանում իրավունքի այդ ուղղությունը հավասարակշռելու համար կարծում եմ օգտակար կլինի նաև միջազգային իրավունքի ոլորտում իմ իմացությունները։ Շնորհակալություն, ես ելույթս ավարտեցի, եթե հարցեր ունեք, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն, պարոն Դիլանյան, հարգելի գործընկերներ, պարոն Դիլանյանին հարցերով դիմելու համար խնդրում եմ հերթագրվել։ Շատ լավ, ունենք երկու պատգամավոր հերթագրված, Մարինա Մարկարյան, խնդրեմ դիկին Մարկարյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն Ձիլանյան, ինձ մի այսպիսի հարց է հետաքրքրում, ձեր կարծիքը մեր երկրում սահմանադրականության դեֆիցիտի վերաբերյալ, ինչ է կարծում, մենք ունենք սահմանադրականության դեֆիցիտ և ինչպիսի ուղիներ եք դուք տեսնում այդ դեֆիցիտը վերացնելու համար։ Հաջորդ հարցս վերաբերում է ընտրվելու դեպքում ինչպիսի ներդրումներ եք դուք նախատեսում Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանում։ Եվ երրորդ հարցս, շատ կարևոր է ձեր կարծիքը այն հարցի վերաբերյալ, թե արդյոք ունեք բավարար հանրային վստահություն, որպեսի ընտրվեք Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի դատավոր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սահմանադրականության դեֆիցիտի հետ կապված, հա, երկրականության պատասխանեմ, ճիշտ ասած, հարցը, որ ընչացրեցիք, ես կարծում եմ ինքը երկակի պատասխան կարող է ենթադրել, և քաղաքական, և իրավական։ Ես բնականաբար ձեր նկապահ կմնամ հարցի վերաբերյալ քաղաքական դիրքորոշում արտահայտելուց, և որպես իրավաբան հետևյալ տեսակետս կարտահայտեմ։
Համոզված եղեք, որ ես երբեք չէի հավակնի Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնին, եթե որպես իրավաբան համոզված չլինեի, որ Սահմանադրական հարաբերություններում կարող են լինել այնպիսի խնդիրներ, որի լուծումը Սահմանադրական դատարանն ունակ չէ տալու։ Այսինքն ես համոզված եմ, որ ցանկացած խնդիր, որը ցակում է իրավունքի հարթությունում, Սահմանադրական հարաբերություններում, իր լուծումը ունի Սահմանադրության մեջ։ Դրա համար պարզապես իմ կարծիքով անհրաժեշտ է բավարար թերևս, որպես իրավաբան ընդհանրապես ասեմ, բավարար կանք։ Սա առաջի հարցի հետ կապված, ինչ վերաբերում է իմ անձնական ներդրմանը, ես արդեն իմ ելույթում ասացի, որ ես երկար տարիներ Սահմանադրական դատարանում եմ աշխատել, աշխատակազմում եմ աշխատել, այնտեղ աշխատել եմ առաջին կարգի, աշխատանքի եմ անցել որպես առաջին կարգի մասնագետ և այնուհետև աշխատանքս ավարտել եմ, անցնելով բոլոր այդ աստիճանակարգությունները, աշխատանքս այնտեղ ավարտել եմ Սահմանադրական դատարանի իրավախորհրդատվական ծառայության ղեկավարի պաշտոնում։ Եվ ես առումով բավական մոտիկից ծանոթ եմ Սահմանադրական դատարանի գործունեությանը։ Որպես վարչական դատարան, ես արդեն 4.5 տարի աշխատում եմ վարչական դատարանում և այդ ոլորտում նույնպես ձեռք եմ բերել որոշակի հմտություններ։ Այդտեղ աշխատելու համար ինձ համար բավական մեծ և կարևոր փորձ էր Սահմանադրական դատարանում աշխատանքային փորձս։ Հիմա եթե ստանամ ձեր վստահությունը և վերադառնամ Սահմանադրական դատարանը, Սահմանադրական դատարանում իմ համար բավական մեծ փորձ է լինելու արդեն վարչական դատարանում աշխատանքային ընթացքում ձերբերված հմտությունները։ Եվ կարծում եմ այդ երկու դատական մարմիններում իմ աշխատանքային փորձը հնարավորություն կտա, որ ես հնարավորինս ավելի արագ ադապտացվեմ Սահմանադրական դատարանում աշխատանքի և իմ ներդրումն ունենամ Սահմանադրական դատարանում։ Ինչ վերաբերում է բավարար հանրային վստահությանը, ես ճիշտ ասած դժվարանում եմ այդ հարցին պատասխանել, որովհետև կարծում եմ, թերևս հենց հանրության մոտ պետք է ուսումնասիրել, թե հանրության մոտ ինչպեսի դիրքորոշում է այսօր տիրում իմ թեկնածության հանդեպ։ Չգիտեմ ինչ ասել այդ հարցի կապված։ Այն դեպքում, որպես հանրություն այս պահին հանդես է գալիս դատավորների ընդհանուր ժողովը և իրա որոշումը, պաստորեն Սահմանադրությունը այդպես է կանոնակարգել այս հարցը, դրա համար խնդրեմ Տիկին Մարկան, եթե ուզում եք կարձագանքել։ Որ հանրության վստահությունն էլ մեծ կլինի և ընտրվելու դեպքում մաղթում եմ ձեզ բեղմնավոր աշխատանք։ Կարինե Պողոսյան, Տիկին Պողոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Բաբլոյան, պարոն Դիլանյան, շատ մանրամասնորեն ներկայացրեցիք թե ձեր ծրագրերը, թե ձեր մոտեցումները, այնուհանդերձ երկու հարց ունեմ ձեզ ուղղելու, կուզենայի իմանալ, թե որոնք են ձեզ համար այն ուղենշային սկզբունքները, որով առաջնորդվելու եք դուք Սահմանադրական դատարանի դատավոր ընտրվելու դեպքում, և երկրորդ հարցս, ինչ խնդիրներ եք տեսնում Սահմանադրական արդարադատության ոլորտում, և ինչ փորձելու եք դրանց լուծման համար ուղիներ փնտրել, կուզենայի ձեր տեսլականը։ Շնորհակալություն հարցերի համար։ Իմ սկզբունքները, ես երևս առումով օրիգինալ չեմ լինի, իմ սկզբունքները լինելու են այն նույն սկզբունքները, որոնցով առաջնորդվում է յուրաքանչյուր դատավոր։ Դրանք են անկախությունը, անաչառությունը, անկողմնակալությունը, քաղաքական չեզոքությունը, մասնագիտական հմտությունները անընդհատ զարգացման ուղղված գործունեությունը և բոլոր բարդ իրավիճակներում միայն Սահմանադրական բարձագույն շահով առաջնորդվելու մղումը, որը կոչված է ապահովելու, իսկ աջակցելու ցանկացած բարդ իրավիճակի խաղաղ և անցնցում լուծումը Սահմանադրության տարին խստի համապատասխան։ Ինչ վերաբերում է իմ անձնական ներդրումներին, իմ անձնական ինչպիսի խնդիրներ եմ ես տեսնում, ես իմ ելույթի ժամանակ ըստ էության երկու խնդիր բարձրացրեցի, իհարկե խնդիրներ որպես այդպիսին կային, որոնց կարելի էր անդրադառնալ, բայց ես առանձնացրեցի երկուսը, և ինչ սկզբունքով առաջնորդվեցի, մի խնդիրը, որ ես տեսնում եմ, այդ խնդրի լուծումը ինքը ենթադրում է Սահմանադրության փոփոխություն, որովհետև ես լրացուցիչ լիազորության մասին նշեցի, մյուս խնդիրը չի ենթադրում այդպիսի լուրջ միջամտություն, որպեսի Սահմանադրական դատարանը
ավելի արդյունավետ աշխատի։ Առաջին խնդիրը, որը ենթադրում է սահմանադրության փոփոխություն, դա սահմանադրության դրույթների վերաբերյալ մեկնաբանություն տալու իրավազորությունն է սահմանադրական դատարանի, որպեսզի իրավազորությունը ստանձնելու համար պետք է համապատասխան փոփոխություններ կատարվի սահմանադրության մեջ, մյուսը իրավակի իրական պրակտիկայի վերաբերյալ սահմանադրական դատարանի, հա, դիրքորոշման փոփոխության հետ է կապված, մասնավորապես ես առաջարկեցի ընդլայնել որոնման շրջանակը եւ այդ դիրքորոշման պրակտիկայի ապացույց դիտարկել ոչ միայն վճռապետ դատարանի գործնեության ընթացքում ձևավորվող պրակտիկան, այլ նաև վարչարության փուլում եւ առաջին եւ վերակնիչ դատարաններում ձևավորվող իրավակիրական պրակտիկան, որպեսի խնդիրը լուծելու համար արդեն ասացի օրենսդրական հատուկ փոփոխություններ կամ սահմանադրության փոփոխություններ անելու անհրաժեշտությունը բացակայում է։ Եկեք Պողոսյան ցանկանում եք արձագանքել, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Դիլանյան, պարզապես հարցի անհրաժեշտությունը նրանում էր կայանում, քանի որ գաղտնիք չէ, որ մեր հասարակության վստահությունը սահմանադրական դատարանի նկատմամբ այնքան էլ ամուր չէ, ուստի ուզեցի ձեր գործելավոր իմանալ, թե ինչպիսի գործելավոր եք ունենալու դուք եւ ինչպիսի քայլեր եք ձեռնարկելու, որպեսզի այդ կարծիքը հասարակության մոտ փոխվի։ Ես ուսով եմ ինձ կհաջողվի այդ առումով օգտակար լինել եւ սահմանադրական դատարանին եւ հասարակությանը։ Շնորհակալություն, պարոն Դիլանյան, հարցեր ավարտվեցին, դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղը։